կատարումներից նպատակին ծառայումների ինսպեկտորը։ Գործառույթը կարծում եմ չէր կատարում, եւ մարդիկ, ովքեր կոնկրետ հանային խորհրդի ղեկավարը, կարծեմ թե օրինակ ինձ մաչկո ընկել են հայտարարություններ էր անում, որոնք շատ ընդգծված քաղաքական էին, ես նույնիսկ ասեի կուսակցական էին եւ դիսոնանսի մեջ էին մտնում ընդհանուր իշխանությունների վարած քաղաքականության կամ հնչեցրած մտքերի հետ։ Գիտեք, այդտեղ այ հարցա, պիտի որ այ հարցա, որովհետեւ հանրային խորհուրդը կոչված է հանրության հուզով տարբեր հարցեր քննարկի, ես կամեն խորհրդատվությունը նաեւ ներկայացնի կառավարությանը։ Հիմա դուք ասում եք կարիքը կա թե չէ հանրային խորհրդի։ Ես կարող եմ ասել, որ գիտեք, այդ մասին կարող ենք խոսել, բայց մենք ունենք սահմանադրություն, որտեղ այս ինստիտուտը նախատեսված է։ Հետևաբար, եթե մենք պիտի այդ խոսակցությունը հիմա բացենք, պիտի խոսանք ուրեմն սահմանադրական փոփոխությունների համատեքստում, որովհետև քանի դեռ դա չկա, մենք պարտավոր ենք հաշվի նստել իրողության հետ, որ ունենք հանրային խորհուրդ, որտեղ պիտի լինեն մարդիկ, որոնք պիտի անեն այն գործառույթները, որոնք գրած են։ Չեմ դսել, ճիշտ ասած, չեմ դսել, չեմ դսել։ Օրինակ, ես զարմանում եմ, որ անձամբ դուք ինձ հարցեր եք տալիս, ասեմ ինչի, որտեղ որքան հիշում հրապարակում եք, չէ, դուք աշխատում։ Իսկ ես գիտեմ, որ այնտեղ գրում են ինչ որ ուզում են, անկախ նրանից այդ հարցի պատասխանը ինչպես է լինում։ Այնպես որ ես ձեզ պաշտոնապես բոլոր տեսախցիկների առաջ իրավունք եմ տալի գրել ինչ որ մտքերով տանցնում եք, չեմ անում։ Ոլաս, ես իմ մասով կարող եմ բազմաթիվ բաներ ասել։ Մասին հետ մասին հրապարակում եմ դա դատախազությունը ունեցնում, որի դուք միաժամանակ եւ ազգային ժողովի նախագահ եւ Ես հիշում եմ, որ միայն գնում էի կառավարության աշխատասենյակ եւ աշխատավարձ ստանում էի առաջին փոխվարչապետ աշխատելու համար։ Կարծում եմ, որ իրավաբաններից պիտի հասցնենք մանրամասները, ինձ հավատացրել իրավաբանները, որովհետեւ որևէ իրավական խնդիր չի։ Ինձ գրել եք, հենց պատգամավոր եք ընտրվել քաղաքում։ Պատգամավոր եմ ընտրվել առաջին փոխվարչապետ հրաժարականի դիմում գրել եք հրաժարվել։ Եվ այն ուղարկել են նախագահի աշխատակազմ, թե գիտեք, շատ իրավաբանական հարց է, գուցե այստեղ իրավաբանների հետ խոսեք, էլ ես իսկապես չեմ հիշում։ Ինձ վստահեցրել են, որ որևէ խնդիր չկա։ Դեռ ոչ։